Հրապարակ թերթը գրում է Նիկոլ Փաշինյանը ԿՊԱԿ-ական падգամավորների մոտ մեծ սպասումներ է ձևավորել ապրիլի 5-ին Բրյուսելում կայանալիք հանդիպման հետ կապված, հույս հայտնելով, որ այն լինելու է Հայաստանի և իրենց իշխանության փրկության մի բացառիկ, կարելի է ասել, տիեզերական նշանակության իրադարձություն։ Եվ ԿՊԱԿ-անները շունչները պահած սպասում են դրան, դրանից է կախված, թե ի վերջո ուր է գնալու Հայաստանը։ Եթե արեմոտն աջակցող հայտարարություններից բացի գործնական քայլեր անի, խոշոր գումարներ հատկացնի Հայաստանին, որի շնորհիվ հնարավոր լինի տարանջատվել ռուսական տնտեսությունից, Հայաստանի իշխանությունն առանց երկմտելու կլցվեն անվտանգային վեկտորի փոփոխությանը Ռուսաստանից դեպի արևմուտք։ Խոսքը մի քանի միլիարդ դոլարի մասին է, այլ ոչ թե մի քանի միլիոնի, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Արամ Սարգսյանի Հանրապետություն կուսակցության անդամ Կարլեն Մինասյանի Eco Building ընկերությունը բինգո է բռնել, երկու դպրոց կառուցելու տենդեր է շահել Վայոց ձորի Արենի գյուղում և Սյունիքի մարզի Խոտում։ Արենիի դպրոցի համար փոխանցվել է 1,736,000,000, Խոտ գյուղի դպրոցի համար 1,370,000,000 դրամ, գրում է թերթը։ Հրապարակ թերթը Գագիկ Ծառուկյանի հետ հարցազրույցում փորձել է պարզել, դեր քաղաքականության մեջ է, թե հեռացել է։ Նա պատասխանել է. «Իսկ Հայաստանում այսօր կա քաղաքականություն։ Չորս կողմից ասում են, պետությունը լինել չլինելու եզրին է։ Ինչ քաղաքականության մասին կարող է խոսք լինել այս պայմաններում։ Օրու մեջ նոր պատերազմի մասին ենք լսում, Տավուշի բնակչությունը շվարած սպասում է։ Իմ կարծիքով Հայաստանում ապրելն այսօր արդեն քաղաքականություն է։ Մարդը չի կարողանում իր կյանքը 1-2 շաբաթից ավել պլանավորի, չգիտի վաղն ինչ է լինելու։ Այս պայմաններում ինչ քաղաքական միտք, քաղաքական պայքար, տնտեսական քաղաքականություն երկարաժամկետ ծրագրեր, դրանք ընդամենը սիրուն ձևակերպումներ են», ասել է Ծառուկյանը թերթի հետ զրույցում։ Ժողովրդի օրաթերթի տեղեկություններով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախկին նախագահ Հայկուի Հարությունյան նկատմամբ ճշմարտության դեպքի արդի քրեական վարույթով հակակոռուպցիոն կոմիտեի հրավիրվել և հարցաքննվել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը։ Ավելին, քրեական վարույթի շրջանակներում հարցաքննվել է նաև ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Միքայել Համբարձումյանը, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Ավականու անդիմադիր անդամները պահանջում են Երևանի քաղաքապետարանի կանաչապատման հոակի ղեկավար Արմեն Բեգոյանի հրաժարականը։ Օրեր առաջ, մարտի 24-ին, Երևանի կենտրոնում միջադեպ էր տեղ ունեցել ավականու ազգային առաջընթաց խմբակցության անդամների և կանաչապատման հոակի ղեկավար Արմեն Բեգոյանի և մյուս աշխատակիցների միջև։ Ավականու անդիմադիր անդամներն օրերս պաշտոնապես դիմում են ներկայացրել քաղաքապետ Տիգրան Աբինյանին, պահանջելով Արմեն Բեգոյանի պաշտոնակությունը, գրում է թերթը։